Բարեթե սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ամեկ լուսի պոստսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր Ռուբեն Հակոբյանը, շնորհակալություն Ռուբեն, որ այսօր եք եկել։ Ես լավ շնորհակալ եմ։ Մեր հասարակության ակտիվ մասը, երբ որ ինձ իմ հետ շփվում է, հա, հետաքրքրված է Լավրովի այցով եւ այսպես մի հարց եմ տալիս։ Կարող է նա համոզի մեր իշխանություններին, որ մենք հողերը տանք։ Այդ հարցը ես վերահասցեագրում եմ ձեզ։ Շնորհակալություն հրավերի համար։ Գիտեք, քիչ առաջ ես վերջին ինֆորմացիա ունեցա, թե ինչ է եղել գոնե մամլո ասուլիսի ընթացքում, բայց ճակատային հարց դնել կարծում եմ այնքան էլ ճիշտ չի։ Գոնե նրանք, ովքեր քաղաքականության մեջ են, հասկանում են, որ դա այդպես չի լինում, բայց եթե խոսենք ինչ է կատարվում կամ ինչ հնարավոր զարգացումներ կարող են տեղի ունենալ, անպայման պետք է դա անցկացնենք այս 4 օրվա պատերազմի պրիզմայով, որը ցույց տվեց, թե ում հետ գործ ունենք, ով ինչպես է պատրաստվել դրան, եւ մի քանի հաստատումներ պետք է անենք։ Գուցարադառնանք հետագայում այդ հաստատումներին, բայց խնդիրն այն է, որ Հայաստանը պետք է իսկապես այս իրավիճակում համարժեք դիրքորոշում ունենա, իմանալով անդրադարձ, որ ի վերջո գոյության խնդիրը այսօր ավելի շատ դրված։ Սա կարծում եմ բոլորիս համար տեսանելի էր, եւ եթե Ադրբեջանը իսկապես հնարավորություն կամ ունենա համոզմունք, որ իսկապես կարող է գրավել նույնիսկ Հայաստանը, թողնեն դեռ Ղարաբաղը, ինքը կանի այդ, որովհետեւ ցույց տվեց այս ընթացքում, որ ոչ Մինսկի խումբը, ոչ մեր առազմավարական դաշնակիցը, ոչ Արևմուտքը, բոլորը վստահ են, որ բոլորը գիտեին եւ իմացան, թե ով է նախարարցակ եղել։ Ավելի քան վստահ եմ, որովհետև երբ եղանք նաև դիրքերում եւ այլն, այսինքն մի անգամից 200 հետևակ, 16 տանկ, 8-9 ուղաթիր, անօթաչու այդ սարքերը եւ այլն, մի անգամից ամբողջ բանակի այդ երկարությամբ արձակում են գործում, բնականաբար նախապատրաստվել են, եւ ինչ եմ ուզում ասել, բոլորը գիտեին, ով նախաձեռնեց, բոլորը գիտեին, որ խախտվեց 94 թվականի այդ պայմանագիրը, որի մասին այսօր Լավրովը ասաց, դա ունիվերսալ պայմանագիր է, իր ուժը չի կորցրել եւ չպետք է խախտել այդ պայմանագիրը, բայց երբ նայում ես, թե ինչ գնահատական էր տրվել, ասում են, որ զոհին եւ դահիճին նույն արդյունքի վրա սկսում են դասեր տալ, թե չի կարելի իրար հետ, չի կարելի հակամարտել, չի կարելի այրում տապել եւ այլն։ Այնպես որ Հայաստանից մեզանից բոլորից եւ նախ եւ առաջ առաջնորդին իշխանությունից պահանջում է, որ համարժեք քայլերի ձեռնարկել եւ ճնշումներին, ճնշումներին ենթարկվել։ Դա մի քիչ ինձ ավարան հասկանալի է, եթե դու պատրաստ չես ենթարկվել ճնշումներին եւ գիտես ինչ որ մի նշածող կա, որ նրանից այն կողմ արդեն քո գոյության խնդրի հարցն է լուծում, ուրեմն դու պետք է պատրաստ լինես համարժեքել իրավիճակին քո քայլերով։ Կարգավորման տարերից մեկն են խաղապահները եւ դրա մասին շատ է խոսում, որ Ռուսաստանը այս ամենիչը ձեռնարկեց, որպիսի իր զորքը փաստորեն ներմուծի Ղարաբաղ Ադրբեջան շփման գծում։ Դա այդպես է, թե չէ։ Մենք ամենատարբեր տարբերակները կարող ենել։ Օրինակ ինձ համար տարբերակը հետեւյալն էր, որ դա թուրք-ադրբեջանական տանդեմային սցենար էր, եւ Թուրքիան խնդիր ուներ, որպեսզի կարողանար ակտիվացնել այստեղ Ադրբեջանի Նորդաստանի ներքաշել խաղի մեջ, որովհետեւ իմ կարծիքով իսկապես Սիրիայում պարտություն կրեց Թուրքիան Ռուսաստանից, առավել եւս երբ այն ակնկալիքը, որ ՆԱՏՕ-ից ուներ, իմ կարծիքով չունեցավ, եւ փորձում էր այստեղ Ռուսաստանի համար ճակատ բացել։ Կարելի է 10 նման տարբերակներ ասել, որոնցից մեկը դա է, հա, այդ որ ասում եք։ Ես չեմ կարող, ես չեմ ուզում դրա հետ համաձայնվել, այլ արդյոք որ կարող է օգտվել սրանից։ Կարող ես դու չնախաձեռնել, բայց օգտվել ստեղծված իրավիճակից։ Այստեղ է, որ ասում եմ, պետք է իմունիտետ ունենալ, դիմադրողականություն ունենաս, որ պայքարես։ Հիմա ասենք խաղապահ ուժեր, ինքս մի քիչ ինձ դեմ գնալով, որ չեմ ուզում քննարկել որևէ զիջում, բայց այդուհանդերձ, երբ մի բանը, երբ անկախության ճանաչումից հետո հարց այդպեսի առաջանա քննարկել, ինչ որտեղ կարելի է ընդհատել, անշուշտ, մանասես բոլոր դեպքերում ես չեմ հասկանում ինչ պետք է անեմ, որովհետև պատմությունը օրինակներ ունի 21-րդ դարում, 20-րդ դարի վերջում, երբ խաղապահ ուժը եկել է, հիշում եք, Բալկաններում, եւ ինքը պաշտպանության կարիք ունի, որովհետև սկսեցին սպանել այդ խաղապահ ուժերի ներկայությունը, նրանք փախան, միջև աշխարհը, արևմուտքը, ժողովրդավարական արևմուտքը հասկացա, որ միակ
անվտանգության ապահովումը, դա Կոսովոյի անկախության ճանաչումն է։ Եվ եթե խորանանք, իսկապես ոչ Իսկանդերները, ոչ Սմերջները, ոչ այդ անօթաչու սարքերը, ոչ Տոսերը, դրանք չէ, որ կարող են ապահովել անվտանգությունը։ Միակ անվտանգության երաշխավորը, դա Արցախի անկախության ճանաչումն է, վերջ։ Նաև Հայաստանի կողմից։ Անշուշտ, սկզբից Հայաստանի կողմից։ Դեք, ես միշտ կողմ եմ եղել եւ ասել եմ, որ մի քանի անգամ մենք արդեն կորցրեցինք այդ հնարավորությունը 92 թվականի հուլիսից սկսած, եւ առաջի անգամ մենք մտցրեցինք խորհրդարան, եթե հիշում եք, ազգային դաշինք ձևավորվեց, միտինգներ էր, մի քանի, նույնիսկ 100,000-ի չափով միտինգ կար, նույնիսկ խորհրդարանում Հրշեի այդ ժամանակ իշխող ուժներ, որոշ պատգամավորներ համաձայն էին դրան, այնուհետև Տեր Պետրոսյանը ասաց, ինքը գրեթե կողմ էր, բայց գործընկեր ունենք, դեմս Ելցինը Ռուսաստանի, ընդհատեցինք արտահերտնիստը, որը նվիրված էր անկախության ճանաչմանը, Տեր Պետրոսյանը գնաց Մոսկվա, վերադարձավ, որ պետք է շարունակվեր, ու մինչև այսօր շարունակվեց իհարկե, դա հասկանալի է, երևի համաձայն չեն եղել։ Մի խոսքով միշտ կողմ, բայց այսօրվա վիճակով ես այսպես եմ դիտում, որ եթե ճանաչման մասին է խոսքը գնում, Հայաստանը շուտափույթ պետք է վերակազմի բալանսը, ինչքան էլ ուզենանք ասել, շատ մանրամասն, ինչքան կարողացա տիրապետում եմ, եթե ինչքանով որ տիրապետում եմ ինֆորմացիային, կրկնեմ, երկու օր Արցախում եմ եղել, այստեղ խոսքը մեր աշխատանքը դա է, մենք իսկապես այստեղ ինքը ինչ-որ չափով գերազանցեց իր պատրաստվածությամբ եւ այլն, նույնիսկ արձկա այստեղ արդյոք մենք մեր ունեցած զենքերը օգտագործեցինք թե ոչ, դա էլ մեկ ուրիշ գաղտնի, ինչ-որ դարակում է, չգիտեմ, բոլոր դեպքերում մենք մի բան հստակ պետք է իմանանք, որ ես գոնե այդպես եմ դիտում, որ մեր կողմից ճանաչելու դեպքում պետք է ակնկալենք կամ ենթադրենք, որ պատերազմ պետք է լինի եւ մենք պատրաստ ենք այդ պատերազմում հաղթող դուրս գալու։ Ուրեմն սա պետք է իսկապես զուգահեռել եւ անպայման այս դաշտում մեր գործողությունները իրականացնենք։ Դուք սկզբից ասացիք, որ իրավիճակը նույնը չէ, ինչ որ 4-օրյա պատերազմից առաջ էր եւ մենք պետք է անենք համապատասխան պնդումներ։ Որոնք են այդ պնդումները։ Առաջինը, որ սկսեմ նրանից, որ Հայաստանը այն կառույցներում միջազգային, որ գտնվում է, այդ կառույցներում մեր հակառակորդը շատ ավելի կողմնակիցներ ունի, քան մենք, մենք փոքրամասնություն ենք։ Ադրբեջանը չլինելով ՀԱԲԿ-ում, ԵԱՏՄ-ում, ինքը այնտեղ մեծամասնություն ունի, չլինելով այդ կառույցում, չթվարկեմ, ասենք, ղազախների, կիրկիզների, առանցին դեպքերում, բայց հիմնականում նաև բելորուսների, ես նկատի ունեմ ԵԱՏՄ-ն, եւ ՀԱԲԿ-ը, տաջիկները, որը դեռ բացահայտվելու հնարավորություն չի տրված, բայց մենք գիտենք, որ կրոնական գործոնը բավականին լուրջ է, այսինքն սա պետք է մենք հստակ ասենք, որ թե մենք ինչ կառույցներում են գտնվում եւ ինչքանով մենք կարող ենք ապավինել այդ կառույցների հետ մեր համագործակցին, ինչքանով արդյունավետ պետք է լինի։ Երկրորդ, որ այս վերջին ընթացքում Ռուսաստանը ամեն ինչ արեց, որ Սիրաշահի Ադրբեջանի այդ կոնսորցիումը, հիշում եք, այս մեկ տարի առաջ, որ կարողացան ձևակերպել, եւ վերջին աշվով Ռուսաստանը նույնպես ինքը իմացավ, ինքը գիտեր ով է, նույնիսկ եթե այսպես տրամաբանության շրջանակով էլ չի մանալ, թե ով նախարարցակ եղավ, բայց չեմ կարծում, որ ինքը իր ետափոզությունը չունի այստեղ, այստեղ նկայի դարում ինքը, Ամերիկան կամ Իրանը չունան, որ տեսնեն, թե ինչպես արձակում եղել, առավել եւս, որ կրկնում եմ, միանգամից ամբողջ երկյանքով այդքան հազարավոր հետևակներ, տանկեր, ուղատիրեր եւ այլն, բայց գնահատական չտրվեց, դրի լողոզված է։ Երրորդը, որ շատ, այսինքն այս նույն տրամաբանության շրջանակում, ի վերջո ես մի անգամ ասացի, եթե մի անգամ Ռուսաստանը ասում է մեր ռազմական դաշնակիցը Հայաստանն է, մի անգամից շուտ ասելուկի նման, մի երկու անգամ էլ ասում Ադրբեջանը մեր ռազմական դաշնակիցն է, պետք է հասկանանք, որ ի դեպ նախագահ, ես շատ ճիշտ գնահատեց, երբ ասաց, որ այս 4-օրյա պատերազմը ցույց տվեց, որ Ադրբեջանը ունի դաշնակից իդեմս Թուրքիայի, եւ նրանք ողջունում են Ադրբեջանի ցանկացած քայլ, ինչպես ասեց Էրդողանը, այն դեպքում, որ նույնիսկ ներողություն գլխատված զինվորի գլուխը ցույց են տալիս ծափարում են եւ ասում են, այո, մենք այդ Ադրբեջանի դաշնակիցն ենք եւ ոչ մի քայլ չենք նահանջի, պաշտպանենք նրա։ Մենք նաեւ իսկապես ՀԱԲԿ-ը առաջնորդին, նախև առաջ ԵՏՄ-ն ցույց տվեցին, որ իշմի, որ ապրիլի 8-ին պետք է այստեղ նախարարների խորհրդի, նախագահների ժողովը տեղի ունենա, բայց վարչապետների, բայց Ղազախստանը իրեն ինչպես միշտ ստորագրությունը պահեց, նախ Ադրբեջանին հասկացնելով, որ ես քո դաշնակիցն եմ, այստեղ
ինչ որ տեղ եթե գնանք այնտեղ կդիտվի որ պաշտպանում ենք Հայաստան եւ այլն, մի խոսքով ինչ եմ ուզում ասել, պետք է այս իրողության հետ հաշվի նստել։ Եվ ամենակարևորը, դրան անմիջապես աջորդեց իսլամական համագործակցություն կազմակերպության ժողովը Ստամբուլում, դա թերևս եղածներից 10-րդ է, թե չեմ իշնում, բայց եղածներից շատ ավելի այսպես հստակ ստորագրություն դրսևորող ժողով էր, որտեղ եթե ծանոթ եք այդ արարությանը, իսլամական պետություններին ինչ ասաց Էրդողանը և դան կրկվեց այդ արարության մեջ, ասաց, որ Արցախի հարցը, Ղարաբաղի հարցը, միայն դա Ադրբեջանի հարցը չի, դա իսլամական մեր հարցն է, որտեղ իսլամական տարածք է նվաճվել է անավատների կողմից, այսպես ասենք, և մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է տարածք լուծենք, և Արցախը, Պաղեստինը և Ղրիմը նույն հարցության վրա դրվեց, և ասես պետք է ազատենք զավթիչներից, սա ինչ է դա նշանակում, որ իսկապես այդ ջիհադիստական, դրանք ջիհադիստական բաների հիմնական կանոնների մեջ են մտնում, որ պետք է մեր հողերը ուրեմն ազատագրենք, ինչ պետք է նկատի ունենալ, եթե մի քիչ այսպես ավելի խորացնենք, Թուրքիան ըստեղության որոշակիորեն ՆԱՏՕ-ից դժգոհ մնաց Սիրիայում, որտեղ նա ակնկալում էր, որ ՆԱՏՕ-ն կարող էր իսկապես ակակշռել, ինչ որտեղ իր կողմից կարող էր պայքարել Ռուսաստանի դեմ, Ռուսաստանը իսկապես որոշակիորեն հաղթանակ արձանագրեց, և միանգամից Էրդողանը, որը ճկունը, անկախ իր էքսցենտրիզմին, ճկունը, միանգամից շուտ եկավ, ասեց, չէ, ես ուրիշ տարբերակել ունեմ, և գնաց կրոնական բևեռացումների շրջան է արդեն սկսում, մի խոսքով այս 4-րդ պատերազմը շատ-շատ նոր բաներ բացահայտեց, մենք պետք է ոչ թե պես շատ ներողություն նվնվոցով ասենք, թե ինչու մեզ չեն օգնում, ինչի մեր ռազմական դաշնակից է, իր շահերն է այստեղ հետապնդում և այլն, բայց պետք է հասկանանք, որ մենք պետք է համարժեք քայլեր անենք, որովհետև ես որ տեսնում եմ, հատկապես մտավորական մարդը կամ քաղաքական մարդը դժգոհում է ասում, ինչու մեզ չեն օգնում, ես հասկանում եմ, որ իրենք իսկապես քաղաքականությունը այդտեղ վերջանում է, որովհետև կամ դու պետք է ընդունես, որ նա քո դաշնակիցն է, քո գործընկերն է, կամ պետք է ընդունես քո տերն է, եթե դու ընդունես, որ նա քո տերն է, տերը կարող քեզ ստրկացնել, ուրեմն ճիշտ է անում, եթե դու սկզբունքը չես դրել, որ դու նա քո գործընկերն է, դու իրա վասալը չես, դու իրան չես դիտում քո տեր, ուրեմն դու բնականաբար համարժեք քայլեր կանես, այնպես ինչպես մի քիչ երկարում է, բայց այս տրամաբանության մեջ, օրինակ Իսրայելը շատ հստակ է, որ Ամերիկան թիկունքն է Իսրայելի, կարծում եմ ես որևէ մեկը չի հասկացի, բայց ինքան ինքնաբավ է Իսրայելը իր անվտանգության առումով, ամեն առումով, օրինակ մեկ տարվա ընթացքում ես երկու անգամ կարող եմ շատ հստակ ես նկատեցի, որ Նիթանյահուն շատ ընդգծված հակադրվեց Օբամայի, նույնիսկ վիրավորական խոսք ասեց, գնաց Ամերիկայում, կարծեմ հենց Բոստոնում էր հանդիպման ժամանակ, որտեւ ինքը պաշտպանված էր ինքը իրենով և չկատարեց, որտեւ ինչ-որ իշխան Գազայի հետ կապած ինչ-որ շրջաններից պետք է դուրս գային, ինքը կտրուկ ասաց ոչ, և ինքը միայն մնաց մենակ առանց իր սպեսած ռազմական դաշնակցի, և ինքը իր խոսքը առաջ տարավ։ Մենք պետք է հասկանանք, որ մեր պաշտպանը մենք ենք, մեր խնդիրները մենք պետք է լուծենք, անպայման պետք է ունենանք դաշնակիցներ, ոչ թե վասալական կախվածությամբ, այլ գործընկեր դաշնակիցներ, և բնականաբար աշխարհն այնպիսին է, որ մենակ չես կարող ամեն ինչ, պետք է ինչ-որ որոշակի շրջանակի մեջ ունես, ուղղակի իմանաս, որ նախ և առաջ դու ես քո հիմնական պաշտպանը, հայ անվտանգության։ Լավրովը կգնա Բաքու, ես ենթադրում եմ այնտեղից նրանից կպոկեն երկու բառ, որ Ռուսաստանը շարունակում է ընդունել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ըստ երևույթին նա այդպիսի բան կասի, որից հետո Ադրբեջանը ավելի մեծ ավյունով, ավելի մեծ վստահությամբ նորից կհարցակվի, որովհետև կասի դե բոլորը ընդունում են մեր տարածքային ամբողջականությունը, մենք էլ այն վերականգնում ենք ուժի ուժով։ Դա դիվանագիտական սովորական նորմալ մոտեցում է, որովհետև այդ նույն փաստաթղթում կա նաև ազգերի իքնորոշումը, հա՞։ Մեզ մոտ ազգերի իքնորոշումը առաջ պլան կմղի, բնականաբար Ադրբեջանում տարածքային ամբողջականությունը, բայց հասկացողները հասկանում են, որ բոլոր տեղերում այսպես որպես սպառման ձևակերպումներ կան, նաև կա, որ պետք է ուրեմն խաղաբանակցությունների դաշտում լուծվի հարցը, այսինքն սրանք կետեր են, որոնք դրված են, որ բոլորին բավարարել, և նրանք էլ իրենց ինչպես մերոնք, այնպես էլ Ադրբեջանի իշխանությունը ներքին սպառման համար կարող է առաջ պլան դնել, որ տեսեք տարածքային ամբողջականությունը, վստահ եմ այդ մի ձևով մեր իշխանությունը կասի, բայց տեսեք, հա, ազգերի իքնորոշումն է, դրանք չեն հարցը լուծում, իմ կարծիքով։ Այստեղ մի հատ մի ուրիշ պահ կա, որ ուզում եմ, որ, չգիտեմ, տեղյակ եք այսօր Էրդողանի խորհրդականը, այսինքն Էրդողանի խոսքը խորհրդականը փոխանցեց, հատկապես Լավրովի այստեղ գալուց, հա,
lucrurile scrise la banacțiune, asas vor, hai repet că aranți vor veni la paimani durzgan, bolurait, șorgean neriț. Ezing sa, e sa suma, sa imotețune vor sta în demove gorțum, Azerbaijan, Turcia, evrunisc, ait, nașazova dreț. Իվերջո անուղակիորեն այս ամբողջ բանակցային պրոցեսում Թուրքիան մասնակցումը, Թուրքիան իր ιστորագրություն ունի եւ Ադրբեջան, ինքը առավել չի թաքցնում քան Ադրբեջանը իհարկե, բայց ասեց սա է, այսինքն ինչի մասին է խոսքը, մենք պետք է չխոսենք որևէ զիջումների մասին, որևէ մակարդակով, կլինի քաղաքական սպեկտրի մակարդակով, քաղաքացիական, Թուրքիան մոտ դա լավ է ստացում. Ուշադիր հետևում եմ նրանց լրատվամիջոցներին, որևէ մեկը ընդդիմություն կլինի թե իշխանություն, թե քաղաքացիական հասարակություն, որևէ մեկը չի խոսում որևէ զիջման մասին, պայման ունեն, պետք է առաստաղապայմանի շրջանները վերադարձենք, ես կարծում եմ գոնե մեզ համար, գոնե ինձ համար, քիչ առաջ ասացի, որ անվտանգության միակ երաշխիքը դա Արցախի ճանաչումն է, Արցախի առանց Արցախի ճանաչումը պետք է դառնա մեր առաջի պայմանը, սա շատ կարևոր է. Դրանից հետո արդեն կարելի է զրուցել, բայց բոլոր դեպքերում չի կարելի տարբերակներ քննարկել իմ կարծիքով, առավել ևս հրապարակային, այս դեպքում կարելի է 3 շրջան, այս դեպքում 5 շրջան, այս դեպքում 7 շրջան, չի կարելի. Այսինքն նրանք 200 մետր էլ եթե գրավեն, նրանք այդ 200 մետր գրաված դիրքերից կխփեն մեր քաղաքներին, այսինքն Արցախի քաղաքներին եւ գյուղերին, պարզ չէ։ Համաձայն, համաձայն, մարաճակ։ Իրենք շրջաններ, ավելի։ Իրենք ինչ են, իրենք ուզում են ամեն գնով ստատուս քվոն փոխել, ամեն գնով։ Այսօր էլ ցավոք այս ովքեր որ շարգրգված են այս արցով, նրանք էլ կարծես դեմ չեն, որ որոշ ստատուս քվոյի փոփոխություն լինի, բայց գոնե մենք մենք հասկանում ենք, որ ինչքան մոտենան, մտարածությունից կխփեն Ստեփանակերտին, եւ մի խոսքով չէր բացառում, այս պատերազմի ընթացքում նաեւ նման գործողություններ լինեին, դրա համար գոնե մենք շատ լավ գիտենք, որ որևէ երաշխիք չկա, որ ինչ որ սահման ազնելուց կարող է, այսինքն նրանք սահմանը կգան մի քիչ ավելի մոտիկից կխփեն, ավելի մոտիկից եւ այլն, դրա համար ես կարծում եմ, իհարկե հրապարակներում, միտինգներում չի որ արտաքին դիվանագիտական հարցերը քննարկում են, ուղղակի այդ 10%-ը որ մենք տեսնում ենք, 90%-ը անդր կուլիսային են, մենք դատում ենք արդյունքով, այսօրվա այդ 10%-ի արդյունքով ցավոք սրտի մենք պարտություն ունենք, պետք է չխուսափենք ասել, եւ դաշտում մեր զինվորը այսօր դարձավ գլխավոր քաղաքական գործոնը, ինքը քաղաքական, ինքը ոչ մենակ կրակող, պաշտպանող, ինքնազովող գործոն է, այլ քաղաքական, որովհետև ինքը քաղաքականապես արգելեց նրանց առաջ խաղացումը, դուք պատկերացնեք ինչ կլինի, բայց սա, եթե անկեղծ խոսք տեսնում ենք որտեղ է մեր թերությունը, ես շատ վստահ եմ, շատ առավել ևս, ես վստահ եմ, որ մենք կարող ենք շատ արագ վերականգնել բալանսը, որովհետև կարծում եմ Ադրբեջանը եթե զգաց որ իսկապես այս բալանսով եւ նման դեպքում որ ոչ ոք իրան չքննադատեց, ոչ ոք ճշմարտությունը չասեց, բոլորը խաղացին ինչ որտեղ այսպես որ իր քինքին աճեն ինչ որ բան լիներ, նա կարծակվի, եւ մենք առաջինը որ մենք պետք է ունենանք, դա ճակատում մեր դիրքերը, մեր բալանսը վերակառնենք ապահովել։ Դուք անկախ Հայաստանի պատմության ընթացքում, որքան գիտեմ, առաջին հյուպատոսն էիք Ռուսաստանում, հա։ Մեր դիվանագիտության հիմնական խնդիրները որոնք են, կարող եք մի քանի խնդիր քննարկել, որովհետև երբ որ դիմում ես դիվանագետներին եւ մասնավորապես արտգործ նախարարին, ասում ես ամեն ինչ գաղտնի է դրել, ինձ ոչ մի բան չհարցնեք բովանդակային առումով, իսկապես ամեն ինչ գաղտնի պետք է լինի։ Եկ այդ ճշմարտություն կա, ես քիչ առաջ ասացի, որ դիվանագիտության 90%-ը դա անդր կուլիսյան, չես տեսնում եւ շատ բնական է, ինչ եմ խոսում, կարող է ինչ որ նստենք նաեւ ուղիղ եթերով նայենք, թե ինչ եմ խոսում, դա ուղղակի աբսուրդ կլինի, բայց կրկնում, այն 10%-ը, որով մենք պետք է եզրակացնենք դիվանագիտությունը այս կուլիսներում, 90%-ը որ պահել է, արդյունքը լավ է թե վատ։ Գիտեք, մի քիչ իհարկե շատ մեծ արձակում կա արտաքին գերատեսչությունն, մի քիչ պետք է այդպես խիստ չդնել արձը, որտեղ հայեցակարգը ինձ թվում պետք է փոխվի, ինքը գնացել է մի հայեցակարգով, տեսեք ինչ է ասում, Մադրիդյան սկզբունքների հետ կապված տրամաբանությունը նույն է, կապ չունի որ որոշակի փոփոխություն կրեց կազանումը 11 7-ին Մադրիդյան սկզբունքները ստորագրվեցին, առաջարկվեցին, 11-ին մեծ փոփոխություն չկա ի վերջո, հա, նույն տրամաբանության մեջ է, եւ դրանից առաջ էլ էլի նույն տրամաբանությունը եղել, բայց այսօրվա իրականության մեջ մենք ես դիտում եմ որ պետք է հայեցակարգ ընդհանրապես մոտեցման պետք է փոխվի այլևս, պետք է փոխվի, այստեղ մի որպես լրագրողներ մի բան պետք է ասեմ, ուրեմն նաև դա մոնիտորինգի արտասահմանում արած եզրակացություն էր,
մեր կարողջությունը այս 4 պատերազմական օրերի ընթացքում եւ Ադրբեջանի տարբերեր, գիտես, ուշադրություն դարձրել է։ Եթե մենք ուշադրություն էինք դարձնում եւ մենք PR-ում էինք կամ իրականությունը ներկայացնում էինք, թե մեր հերոս զինվորը ինչ արեց, հա՞, ինչպես Վագնես դիրքերին, ինչպես 7 հոգով կարողացան 2 տանկ խփել, 16 հենց տեղում ոչնչացնել Թշնամու այդ զինվորներին, մեր հերոսության մասին էին խոսում, Ադրբեջանը ամբողջ կարողջությունը տա մեր ապելություն սերմանել մեր վրա։ Եվ պատահական չի, երբ մեր զինվորի գլխավատված մարմին, այսինքն գլուխը ցույց տվեցին, երիտասարդ կամ ինչ-որ տարիք մարդիկ բոլորը ծափահարեցին, այսինքն ապելության, դա սա պատմության, սա քարոշության մեջ կոչվում է Չերչիլյան քարոշություն, որովհետև երկրորդ համաշխարհային ժամանակ Չերչիլը ամեն ինչ մի կողմ դրեց, ասեց հնարավորինս պետք է ապելություն սերմանել ֆաշիստների նկատմամբ, այդպես տարավ եւ միշտ դաժան կադրեր էր ցույց տալիս։ Ինչ եմ սա ասում, երբ մեր եթե համապենք 90-ականների սկիզբը եւ հիմա մոտեցումները, այսինքն որ ինչու՞ ես նույնիսկ մեզ դեպուտատներ կային, որ գնացին Ադրբեջան, հետ եկան, այդքան բևեռացված չէր արա, այդքան ապելություն չկար, հիմա այնքան մեծ է ապելությունը, ոչ մեր կողմից, ես կրկնում եմ, դա իրենց քարոշչական կոդը, դա է ապելություն սերմանել իրենի նկատմամբ եւ այլն, եւ այս առումով որոնալյում ենք, տեսնում ենք, որ իսկապես շատ բան է փոխվել, շատ բան է փոխվել դրվածը քո ոչնչացնելու հարցը, սա էմոցիա գողանալու համար չեմ ասում, հետևում եմ իրենց քարոշչությանը, հետևում եմ իրենք ինչ անեն, եւ իսկապես ուզում ենք քեզ ոչնչացնել, եւ պետք է փոխվի, լրիվ խաղականները պետք է փոխվի, թե դիվանագիտական արդյունքի վրա մեր թիվ 1 խնդիրը ամեն առումով պետք է լինի այսօր աշխարհի ճանաչման, աշխարհում դնել Ղարաբաղի ճանաչման հարցը, վերջ, չգիտեմ դա կլինի Մինսկի խմբի ձևաչափով նախապես, թե թեկուզ դրանից առանցին պետություն կարող է, բայց որևէ գերտերության ճանաչումը դա արդեն հաղթանակ կլինի։ Հիշեք Կոսովոյում, ես հիշում եմ, որ Վոլսկում, Բրյուսելում հարց տվեց, ասացի, բայց ինչու Կոսովոն ճանաչեցիք, Ղարաբաղը, որ ավելի կայացած է իր ինֆրաստրուկտուրաներով եւ այլն, թե քաղաքական, թե պետական, թե պետականական շինարարության առումով, ասես մենք ամեն օր Եվրոպայի կենտրոնում շնչում էինք Այրան հոտ, շատ անգլիս խոսեց, չափից դուրս, այսինքն մեր Այրան հոտն ու Եվրոպացու Այրան հոտը պարզվում է տարբեր է իրան ձին կալման, բայց եկեք հիշենք, որ մինչև այդ իրար մորթում էին, իսկապես դա էր, մորթում էին, հենց որ անկախությունը ճանաչվեց Կոսովոյի, ամեն ինչ անդարդվեց, կամ համապատասխան բոլոր դեպքերում, հիշեք, մինչև ճանաչումը ինչ էր կատարվում, նույնիսկ այդ խաղաղապահ ուժերից ես հիշում եմ, որ այնտեղ մի քանի հոգու սպանեցին, դրա համար նրանք դուրս եկան այդ գծից, այնպես որ այդ խաղաղապահ ուժերն էլ շատ հարաբերական էին նրանք, այնտեղ իրենց պիտի պաշտպանեն, թե այդ սահմանի ժողովրդերի եւ այլն, այսինքն միակ չափանիշը այսօր դա պետք է լինի, եւ մեր արտաքին դիվանագիտության գլխավոր շեշտադրումները ամենտեղ, ամեն օր, ամեն հայեցակարգային մոտեցման դեպքում պետք է լինի ճանաչում։ Դիվանագիտությունը ուժեղ կլինի այն դեպքում, եթե մասնավորապես Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում մենք ներկայացնենք մեր դիվանագետները, ոչ միայն համուտ դիվանագետներ լինեն, այլև ներկայացնեն առաջադեմ երկիր, հա, եթե նրանք ներկայացնում են, անունները չտամ, այն մարդկանց, որոնք այստեղ հարցեր են որոշում, նաեւ պատգամավորներ, դա մի բան է, եթե նրանք ներկայացնում են առաջադեմ ժողովրդավար, տնտեսապես զարգացող երկիր, այլ բան է, համաձայնենք թե չէ։ Անշուշտ համաձայնում, ես նրանք, ովքեր որ դա չեն ընկալում գոնե իրենց գործնությամբ, եթե նրանց էլ արցնենք, իրենք էլ ասեն անշուշտ համաձայնենք, բայց համաձայն լինելը քիչ է պետք է իրականացնել։ Ես ուզում եմ ասել, որ նույնիսկ այդ պատերազմից հետո եւ նույնիսկ Արցախ գնացած որոշ պերսոնաժներ, նրանք շարունակում են զայրացնել մարդկանց, հա, մեր հասարակությունը շարունակում են զայրացնել, տեսել եք այդպիսի բան, այդպիսի արձագանքներ, թե չէ։ Ես ինքս պետական, այսինքն մեր ազգային ժողովի պատվիրակության կազմում պաշտոնական եղել եմ Արցախում, եղել եմ դիրքերում, տեսել եմ շատ բաներ, լսել եմ շատ բաներ, պետք է իսկապես դասեր քաղել, չեմ տեսնում հիմա դա, չնասկարտ ժամանակ է, բայց միևնույնը չեմ տեսնում, որ պետք է, գիտեք, պետք է իսկապես վերանալ, պետք է հասկանալ, որ սա ինչ-որ առանցին մարդկանց համար չի, այն ինչ որ սպառնում է բոլորիս, եւ միաժամանակ հնարավորություն չկա այնպես դրվի, որ դու մի քիչ ավելի ոսլայած ծսմոր եւ այլն եւ այլն, զուտ այս ընկալումը եթե լինի, կհասկանա, որ պետք է փոխել խաղի կանոնները,
պետք է փոխել, պետք է ամեն ոլորտում պետք է փոխել, պետք է մենք վստահ լինենք, որ եթե այ ինքը նախարար կլինի, չգիտեմ, ով կլինի նախարար, ով ուզում է լինի, մենք պետք է վստահ լինենք, որ նա ցանկացած տեղ իր պրոֆեսիոնալիզմով, իր զարգացվածությամբ, իր ընկալման, իր ներկայանալի լինելով կարող է հարց դուծել. Պետք է մենք ամուսված, պիտի մենք չմտածենք, համար որ սրան ուղարկում ենք այստեղ, ախար ինքը չի կարա դա անել, արդեն եթե դու այդ մտահոգությունը ունես, արդեն նշանակում է դու ճիշտ շեշտադրումներ չունես. Ուզում եմ հավատալ, որ ոչ թե ուզում եմ հավատալ, որտեղ այսպես անուղղելի լավատես եմ, բայց կարծում եմ այն ինչ որ այսօր մենք տեսնում ենք, այն մարտահրավերները իսկապես որ այսօր կան, դրա համարժեքությունը ենթադրում է, որ բոլորս ուրեմն ընդդիմությունը, ընդդիմադիր դաշտներ պետք է հասկանա դա. Եվ առաջին հերթին իշխանությունը, որ պետք է խաղի կանոնները փոխվի, պետք է սուտ կարգախոսային համերաշխ լինելը, առաջադեմ լինելը, նորմալ ընտրություններ անցկացնելը, չգիտեմ, սա, այդ կարգախոսները պետք է մի կողմ շպարտել, իրականության մեջ նստել, գալ, ասել, որ մենք ինչ ունենք գումարելի, եկեք այդ գումարելիները դնենք կողքը, գումարենք, այն բացականը թողնենք, տեսնենք, փրկվենք այս վիճակից, այլապես ասում ենք ուր պիտի գնան։ Դասեր չխաղելու մասին, հա, այս պատերազմից հետո տեղի ունեցավ երկու իրադարձություն։ Մեկը տեղական ընտրություններ, որոնք անցան ճիշտ այնպես, ինչպես անցնում են բոլոր ընտրությունները, և երկրորդը 4+4 և այլ բանակցություններում իշխանությունը երկու ոտը մի կոշիկի մեջ դրեց և ոչ մի զիջման չգնաց, այսինքն դասեր առայժմ չեն խաղվել։ Ուրեմն առաջինի դեպքում ես համաձայն եմ, հատկապես Ռազդանի պարագայում, չնայած այդ կուսակցությունը հայտարարեց, որ բոլոր ձայները պաշտպանել են, սրանից էլ ենթադրվում է, որ միայն ձայները պաշտպանելու մասին չի այդ օրը, որ այդ օրը պաշտպանես ձայները, պետք է նաև իմանաս, որ ձայները պետք է պաշտպանես շատ առաջ ժողովրդի ակտիվացումով և այլն և այլն, այս առումով, այո, համաձայն եմ ձեր գնահատականին, բայց 4+4+4 այդ հավասարումը վերջում հավասարի զրոյի, ես այդպես կասեի։ Այսինքն նրանք, ովքեր կազմակերպեցին, շատ լավ գիտեին, որ արդյունք չի, դա պիարակցիա էր դա, պիարակցիա էր ձևաչափն չի, ձևաչափ չի։ Եվ երկրորդը, եթե քիչ առաջ ասում ընդդիմությունը պետք է մի քիչ դասեր քաղել, առաջ ես տալիս մի քիչ էլի անցնեմ անցյալի բան։ Այդ որ ասում ենք եկեք կոնսենսուսով, համաձայնեցված գնանք։ Ընտրական օրենսգիրքը կոնսենսուսով, լավ չի։ Շատ լավ է, շատ լավ է։ Ուրեմն ինչ պետք է անել դրա համար։ Ոչ մենակ, ընդհանրապես ես հանրական օրենքները եւ առավել ես սահմանադրությունը ընդունված է, որպեսզի դրանք գործեն, ժողովրդի համար դիտեն, օրինակ սահմանադրությունը ես նախանձում որ առանցին պետություններ գնում, տեսնում եմ այդ օրը իրանց եւ պատահել այդ պետություններում, ասենք դրոշը իրենց տոն է, մարդկանց դեմքից սահմանադրությունը կապում է, տրամադրությունները իրենք որտեղ գիտեն, որ իրենց ընդունված մայր օրենքն իրենց ստորագրությունը, մեզ մոտ նույնիսկ շատ-շատերը, որոնք բարձր պաշտոնից զբաղեցին, չգիտեմ, երևի որ հուլիսի 5-ը սահմանադրությամբ եւ այլն։ Ուրեմն ինչ է նշանակում կոնսենսուս, կարող է չհամաձայնվես ինձ, բայց պետք է ասեմ։ Երբ գնում ես այդ տրամադրությամբ, որ ընդհանրապես կարգախոս չի, պետք է ասես, ոնց անենք, որ կոնսենսուս համաձայնության դաշտը որպեսզի լինի։ Օրինակ ես էսպես եմ մտածում, այո, կարևոր դերակատարությունն է այսօր ՀԱԿ-ը մեր քաղաքական դաշտում, այո, այդպես է։ Ուրեմն ես կասեմ էսպես, որ գիտեք, մենք ցավոք սրտի 25 տարվա ընթացքում մենք ցավոք սրտի ընտրություն չկարողացանք կազմակերպել, այն որ մենք էինք դժբախտաբար, մեզ թվաց, որ պետությունը փրկելու համար թիվն է, հիմա անցել է, սպասեք եղբայր, չէ, նայ 18 տարի անցել, բարձ է, բայց մեկ վայրկյան քեզ ասեմ, եթե ես ինչ որտեղ ուզում եմ դրական բան անել, հրավիրել կոնսենսուսային դաշտ, համաձայնության դաշտ, ես որ քեզ այդ ժամանակին անցագործություն եմ գործել, երբ ասում են դու անցագործես, ես եկել եմ քեզ որպես անցագործ ուղղեմ, շատ բնական է դու ինձ ականջես ինչ-որ բան կասես և ճիշտ կանես, հա, հլը պատկերացրեք ինչ վիճակ կփոխվեր, բարոյական բանական, եթե ես, որ այդ օրերի կերծողն եմ եղել, ես գալիս ասեմ, ես արա, դու էլի միջանես որպես հանրապետական, այդպես ասեմ, ոչ ես նրան, չես նրանը, չէ, հա, միասին 95 թվականից առաքվեն կերծել ենք, 96-ին ընտրություն են կերծել և այլն և այլն, արեք միասին հանդես գանք, այսօր հայտարարենք, որ սխալ ենք արել, այսօր եկել ենք, որ ուղղենք, որ պետության ողնաշարը ուղղենք, եկեք հասկանանք, որ մեր պետության փրկությունը մարդուն անատին տեղ տալն է, որ նա ինքը ձևավորի իր իշխանությունը, պատկերացրեք մի քիչ այսպես, դուք մտավորական մարդ եք, այսպես նայեք, տեսեք թե ինչ ազդեցություն դա կունենա, ես չեմ գալիս որ քեզ ասեմ, գիտես
դու անցագործ ես։ Եթե ասում անցագործ ես, ես քեզ ասում, դու քո մտքում կա սարը, ոնց դու ներողություն ես բարի համար։ Ահա մենք միասին ենք այդ անցագործությունը անում, ոնց ենք եկել մենակ ինձ ասում անցագործ։ Մտնորդ փոխեր։ Եթե գալիս ես ասում ես, ես նոր, հա, իջել եմ երկնքի սենց լավ ամպոտ թևերով ինձ դու նորով էսպես ես, այլ խոսակցություն դա ընդամենը ժողովրդի էմոցիա գողանալն է, որ մենք ուզում ենք կոմպրոմիսով ընդունել։ Մենք խնդիր ունենք հասկանալու հետևյալը, միշտ ասել եմ, մենք բոլորս պիտի հասկանանք, որ այս պահի համար մենք ենք մեղավոր, բոլորս։ Մեկը այդ մեծ ավսեի մեջ շատ մեծ տեղ ուներ, այդքանով էր մեղավորը, մեկը քիչ, մեկը ընդդիմություն, օրինակ ես ասում եմ, մինչև հիմա մի քանի օր առաջ միշտ էլ արծ տալիս են, գուցե այն պահին, որ 95-96 թվականների ընտրությունների կեղծումին պետք է մտնեինք դուրս, շպրտեինք բոլորին, որ չկրկնվել այլևս, դա ընդդիմությունը իր չափով է մեղավոր, այն հեղափոխական տղամարդ, որ կնոջը գիշերները նստում է թեյ խմելուց, հեղափոխական կեսվածք է, հա, բա ես դրանց ես ասոնց, պետք է դրանց չգիտեմ, դրանց հետ ոնց վարվել, բայց առավոտ գնում է 5000 դրամը վերցնում է, այսպես ծնկաչեք եւ ասում է շեֆ ինչ անեմ, նա ասում է դե գնաց ձայն կտաս, հետո իրիկուն գալիս է մի բաշակում նորից հեղափոխական կեսվածք է ընդունում։ Այս բոլորը պիտի հասկանանք, որ մենք բոլորս դերակատարենք եղել, որ այսօր այս վիճակին է, կամ մտավորական ասում ես ամեն ժողովուրդ արժանի է իր իշխանությանը, մեկից ոնց չէ, ոստի կարող ես արժանի լինեմ այս մարդկանց, այսինքն ինքը մտավորական լինելով դա այդ հազարամյակների ճշմարտություն է, Պլատոնից, Մաքիավելուս, Չերչիլով, բոլորը, դա քննարկելու հարց չի, աքսիոմա է, այսինքն եթե դու ես խռովված ձյան ես տալիս թե նրանք ովքերը, որ ես և այլը, այսինքն բոլորս պիտի հասկանանք, որ մենք մեղավոր ենք, կամ մեր դերակատարություն ունենք մեղավոր բառանը, ուրեմն յուրաքանչյուրս պետք է փորձենք մեր սխալները ուղղել։ Լավ, այդ ռետրոսպեկցիան կատարվեց, հա, այն ժամանակ սենց սխալ ենք արել, դրա հետևանքով կոնսենսուսով կընդունվի դրական օրենսգիրք։ Ես կարծում եմ դա հիմք կտար, օրինակ դա որ լինի, դա հիմք կտար, որպեսզի այսօր իշխանությունը ինչի ասում, դու ասես գնում ես, օրինակ 4+4+4, հենց սկզբից ասած, այդ ու ուղեղով անցել այդ խաղը խաղալ, այսինքն ինչ էր դա, ես չեմ հասկանում։ Այդու է, որ 84+4 ովքեր պիտի լինեն։ Քաղաքացիական հասարակությունը ես իշխան ուշադիր եղա, բոլորովին ուրիշ բաներ ասում, քան ցենք այսպիսի ակտիվությունները։ Հետո, այսինքն ինչ, այդ կոնսենսուս չի, եթե կոնսենսուսի մասին ես խոսում, դու գո ձևաչափը, որ առաջարկում ես, դա խեղված ձևաչափ է, որտեղ շատ հասարակական կազմակերպություններ կան, որոնք ընտրական օրենսգրքում առումով շատ ավելի շահագրգռեն, որտեղ մարդու իրավունքների հիմնական տոկոսը հենց ընտրական օրենսգրքի մեջ է, քան քաղաքական ուժը, որը ինչ որտեղ կոնյուկտուրային շահ ունի։ Այսինքն դրա համար իմիտացիոն պրոցեսներ կան, որոնք ավելի շատ նպաստում են, որպեսզի իրականը չկայանա, բայց եթե այդ ինչ որ միջի թերավատորեն գուցե դու նայես իր ասացի, եթե դա մտնոլորդ, եթե փոխվի, եթե ես չգամ այստեղ քեզ մեղադրելու բանով, և ես ասեմ քեզ, ես միանգամից ծնվել եմ 22 տարեկան ասակում, ինչեմ 22 տարեկան խաբար չեմ եղել, որ ծնվել է, կամ ասեմ, եթե պարոն Աբրամյան, դու կանցագործ եք, մեղավոր եք, ես ասացի մտքում դու ինձ ինչ կասես, այդպես չի լինում, պիտի դրական պոզիտիվ դաշտով գնաս, եթե ուզում ես համագործակցված ինչ-որ բան անես, եթե գնում ես մեղադրելու, եթե գնում ես այսպես մի հատ PR ակցիա անես, նշաձող դնես, ասես լավ տղա եմ, պինդ ընդդիմություն եմ, չգիտեմ, ես բնականաբար կստանաս են, եւ դա նախ եւ առաջ ձեռնտու իշխանություններին, շատ ձեռնտ է, այս դեպքում դու կարող ես իշխանությանը կաշկանդես, եթե գնում ասում ես քիչ առաջ ինչ որ ասացի, ինչ թվարկեմ, նրանք կաշկանդում ես, նրանք բարոյական դաշտ ես քաշում, բարոյական դաշտ պետք է բերես։ Մի խոսքով, ես կարծում եմ, որ մի պահ մեր գիտակցությունը, հավաքական գիտակցությունը կգա դրան, որ ոչ թե այսպես ագրեսիվ, նեգատիվ, մեղադրելու եւ այլն, մի քիչ գիտակցություն ունենանք, որ լավ, ասանք այստեղ բոլորս միասին, ենք ասել այստեղ, ուրեմն բոլորս միասին պետք է այս ճանապարհի գնահատական յուրաքանչյուրս մենք հասկանանք, թե ինչ ենք արել այս ճանապարհը այստեղ հասնելու համար։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակից ներազգային ժողովի պատգամավոր Ռուբեն Հակոբյանը, մենք կհանդիպենք երկուշաբթի օրը, ստացյուն։